Նախ անկեղծ ես միևնույն է չեմ հասկանում, թե այդտեղ հպարտանալու ինչ կա, որ մեդիաներում ամենօրյա ռեժիմով կոռուպցիոն նոր դեպքեր են արձանագրվում։ Հպարտանալու տեղ պետք է լիներ, երբ որ այդ կոռուպցիոն դեպքերը բացահայտվեին։ Ես չգիտեմ արդեն որ երրորդ անգամ պետք է ասեմ, մի մեղադրյալ, քանի անգամ եմ ձեզ հարցրել, մի մեղադրյալ, եթե Անիվի գործով չի ներգրավում այս գործի մեջ, հիմա դուք եկել ինչ եք ասում։ Ինչ կոռուպցիայի հետևից գնալ, ինչ բյուջե լցնել կոռուպցիոն այդ նախկին սխեմաների մասով եւ այլն։ Դուք այդ քաղաքական կամքը չունեք ձեր սեփական թիմին պատասխանատվության ենթարկելու։ Դա ուղիղ, պարզ ասեք։ Հետո այդ հպարտանալու բանը, որ այսքան միլիարդով բերել եք, մոռանում եք 7 միլիարդ պարտք ենք կուտակել միայն ձեր կառավարության ժամանակ։ Ու երբ որ մատս տանեմ, ցույց տամ կոնկրետ ինչի վրա է գնացել, չկա։ Անընդհատ նորոգվող, վերանորոգվող նույն ճանապարհը, նույն ճանապարհը տարին 5 անգամ վերանորոգվում եք, դրանից ավել ոչ մի ստրատեգիական նշանակության բան չի կառուցվել։ Բայց քաղաքապետի մասով նախ ձեր կոալիցիոն գործընկերը հստակ հայտարարություն է արել եւ այդ տվյալ դեպքը կապել է աշխարհաքաղաքական տարբեր կենտրոնների դավադրությունների հետ։ Դա է իրենց մոտեցումը։ Ասեք, ուրեմն դա էլ նաեւ ձեր մոտեցումն է։ Կրկնում եմ, կա քաղաքական պատասխանատվություն, այդ որ գնում եք տարբեր տեղեր, կրթվելը նորաձև է, արշավ եք իրականացնում։ Բա այնտեղ մեկը ձեզ չի հարցնում, այդ կրթությանը զուգահեռ։ Բա օրը ցերեկով 10 հոգով մի մարդու ծեծում են, հետո բերման է ենթարկվում ծեծվողը եւ ոչ թե ծեծողը, հետո ծեծվողին եւ նրա գործընկեր Մեսրոպ Մանուկյանի նկատմամբ ավելի ծանր քրեական հոդված է դրվում, քան ծեծողի նկատմամբ։ Բա այդ ամեն ինչը ձեզ մոտ դիսոնանս որևէ կերպ չի առաջացնում, հոմենակ բառեր ասելով չի, դատապարտում եք, դատապարտում եք, դատապարտումը հստակ գործողություն պետք է ունենա, թե չպետք է ունենա։ Ուրեմն, եթե դուք դահլիճում էիք, հստակ լսեցիք ես ինչ ասեցի։ Եթե դահլիճում էիք, հստակ լսեցիք ես ինչ ասացի։ Երկրորդը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը հստակ արտահայտվեց։ Եվ դուք ուղիղ սուտ եք ասում, ասելով, որ մենք այն ճանապարհները, որոնք այդ վիճակում են, այդ ճանապարհները չեն ընդունվում, նրանց համար չի վճարվում, չի վճարվում։ Լավ։ Ավտոն ջարդվում է, դրա համար էլ կան մեխանիզմներ եւ հետևանքներ։ Եվ դա, այո, նաև նրանից է, որ ես ասում եմ, որ ժողովուրդ ջան, հերիք ա ասեք, որ մենք հազարամյակների շինարար ենք, մենք ճամփա սարքել չգիտենք, դպրոց սարքել չգիտենք, շենք սարքել չգիտենք։ Հիմա ինչի մասին եք խոսում, էդ ումից եք եկել, ինչ եք բողոքում։ Այսինքն, ճիշտ եք անում, մենք ենք բողոքում, դուք եք բողոքում։ Երկրորդը, ասում եմ, երկրորդը, հպարտանալ, ինչ։ Խաչատրյան, կարող եք չխոսել։ Մի րոպե, մի րոպե կթողեք խոսամ։ Հպարտանալու բան կա, որ երկրում 2018 թվականին տեղի ունեցած ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության արդյունքում Հայաստանը մամուլի ազատության համաշխարհային ինդեքսում 34-րդ տեղն է։ Էս մեկ, սա հպարտանալու բան է։ Երկրորդը, ասում եք բացահայտում, բացահայտումը սկսվում է հրապարակայնությունից։ Երրորդը, բոլոր այն դեպքերում, երբ որ քրեական պատասխանատվության ենթակա մարդ կա, բոլոր այդ դեպքերում քրեական պատասխանատվության մարդը կենթարկվի։ Չորրորդը, Հայաստանի Հանրապետությունում մամուլը չի դատական իշխանությունը։ Հայաստանի Հանրապետությունում կա դատական իշխանություն, որ մամուլի հոդվածներով գնայինք, հիմա ձեզ կախաղաններ էինք անել եւ Հայաստանից արտաքսել էինք ընդհանրապես։ Այսինքն մամուլի, բայց ձեր մասին ինչ են գրում մամուլի հոդվածներ։ Դուք ընդհանրապես ինչ եք ասում, ձեր մասին գրում եք, որ դուք օտարերկրյա շպիոններ եք։ Ինչ գործ ունեք դուք այս դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեմ, սաղից պետք է տանեմ, լսեմ ԱԱՑ-ի պատվալը, որ մամուլի առաջինը դու պետք է գնաս ու դու կգնաս։ Հերիք ա մամուլի բան անես։ Մամուլը ձեր մասին ինչ ա գրում։ Ինչ ա գրում ձեր մասին մամուլը։ Գրում ա, որ օտարերկրյա գործակալ եք, հինգերորդ անիվ եք, ազդեցության գործակալ եք մամուլը։ Մամուլի գրածներին նստեք տեղները, ձեռներդ կտրեք, ներվերս էլ չուտեք։ Ասի, վերնգի տեղդ ասի, ներվերս չուտես։ Լռություն, լռություն դալիճում։ Վախի լռություն։ Նստեք, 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 նստեք։ Մամուլի հրապարակումների մասին բան ասեցին, դուք սկսեցիք ջղաձգվել։ Նստեք, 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 նստեք։ Տիկին Վարդանյան, Տիկին Վարդանյան, Տիկին Վարդանյան, դույով կգնաս քո ղեկավարի հետ կխոսաս։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ դույով չխոսաս։ Ուրեմն դույով չխոսաս։ Նստի տեղդ, դույով չխոսաս։ Եղավ։ Դույով չխոսաս։ Ասում եմ դույով չխոսաս։ Չափերիդ մեջ մնա, չափերիդ մեջ մնա, դույով չխոսաս։ Դուրս կշպրտեմ քեզ այս դահլիճից։ Դուրս կշպրտեմ քեզ։ Ասում եմ դուրս կշպրտեմ, նստի տեղդ։ Դույով չխոսաս։ Ես մինչև իշխանություն ունենալն էլ եմ քո հետ տենց խոսացել ու քո շեֆերի հետ եմ տենց խոսացել։ Ընդմիջում։ Անջատեք եթերը։